Ամասիայի տարածաշրջանի Բյուրական գիւղն ունի 600-ից ավելի բնակիչ։ Այստեղ հիմնական զբաղմունքը անասնապահություն է եւ դաշտերի աշխատանքը։ Գյուղ այցելած նկարահանող խմբին գյուղացիները պատմեցին, որ դաբաղ հիվանդությունից մի քանի հարյուր անասուն է սատկել, սակայն գյուղացին փոխհատուցում չի ստացել։ Նույնը կարկուտի հետևանքով ցորենի եւ գարու վնասված արտերի դեպքում է։ Պետությունը չի աջակցել եւ չի փոխհատուցել վնաս կրած գյուղացուն։ Բյուրակնում նաեւ ճանապարհի անբարեկարգ վիճակից են բողոքում գյուղացիներն, ասում են, հիմա ձյունածածկ է, բայց գարունը բացվելուն պես ամբողջությամբ քարուքանդ եղած ճանապարհը նկատելի է։ Գյուղի վերին թաղում առկա է խմելու ջրի խնդիր, սակայն վարչական ղեկավարի խոսքով առաջիկայում կլուծեն այդ խնդիրը։ Գյուղի պատմությունը, կարելի ասել, սկսվում է, նոր պատմությունը սկսվում է 1979 թվականից, երկրաշարժից հետո։ Մինչ այդ գյուղում ապրել են հայեր եւ ադրբեջանցիներ։ Ադրբեջանցիները լքել են բնակավայրը, հիմնականում հաստատվել է տեղացիներով Հայաստանից, Կիրովաբադից, Սումգայիթից, Բաքվից փախստականներով, Հայաստանի հայերով, ինչպես նաև Ջավախքից են ժամանել։ Ունեցել ենք 64 փախստական ընտանիք։ Ներկայումս կա 5 փախստական ընտանիք, ինչ-ինչ հանգամանքների բերումով լքեցին, մեկնեցին Ռուսաստան եւ հիմա բնակվում են նրանք Ռուսաստանի Դաշնությունում։ Գյուղում հիմնականում բնակվում են Շիրակի մարզի բնակիչներ եւ ջավախահայեր, ինչպես նաև, ասեցի, մնացել է 5 փախստական ընտանիք։ Գյուղը ներկա պահին ունի մոտավորապես փաստացի բնակվող 650, բայց չբնակվող գրանցումներն էլ հետը կազմում է 945։ Այն ժամանակ քարտեզի վրա կա, գյուղը ուներ 1150 բնակիչ, փաստացի բնակվող 1150, սակայն աշխատանք չունենալու պատճառով գյուղատնտեսությունից չէին հասկանում, ժողովուրդը գյուղ անասնապահությունից չէին հասկանում, լքեցին, տեղափոխվեցին հիմնականում Ռուսաստանի Դաշնություն։ Աշխատանքի պրոբլեմ գոյություն ունի, աշխատանք չկա, չկան արտադրամասեր, ձեռնարկատիրական գործունեություն գյուղում չկա, լրիվ բացակայում է։ Հիմնականում կապված է աշխատանքի հետ, մնացած բոլոր հարցերը աշխատող մարդու համար լուծելի են։ Այսօր մեծ պրոբլեմ գոյություն ունի կապված գյուղտեխնիկայի հետ, որտեվ գյուղտեխնիկան հնամաշ է, մոտավորապես մի 40 տարվա պատմություն ունի եւ հին տեխնիկայով նորագույն ժամանակներում գյուղատնտեսություն վարել հնարավոր չի։ Ասենք, վերցնենք կոմբայնը, հնացած հնամաշ կոմբայններ են, 40 տարեկան կոմբայններ, կորուստը շատ մեծ է, կազմում է 20-ից մինչև 30%։ Դա բավականին բարձր թիվ է, ասենք, հադիգի հավաքման ժամանակ մարդը եթե այդքան կորուստ ունենա, բնական է, որ գյուղատնտեսությունը եկամտաբեր չի։ Եկամտաբեր չէ նաև անասնապահությունը։ Ինչու համար եկամտաբեր չէ, որովհետև առք ու վաճառքով զբաղվողը ավելի շատ գումար է վաստակում, քան թե գյուղացին, որը 2 տարի իր անասունը պահել, մեծացրել է եւ հանում է վաճառքի։ Ինքը կարող է 1-2 օրվա մեջ այդքան գումար աշխատել, ինչքան գյուղացին չի աշխատում։ Հիմնականում դա է կապված, կապված է նաև գյուղատնտեսության ապահովագրության հետ, մի պահ մտցրեցին գյուղատնտեսության ապահովագրությունը լավ էր, հետո հանեցին, հիմա չկա գյուղատնտեսության ապահովագրություն։ Այն որ ասում էր, մեր կերածն ինչ էր, մի կտոր չորած, այն էլ հրեն հա երկնքից կախված առաջանկի մեջը, մի երկինքը տվեց, գյուղացին բերքը տուն կտանի, երկինքը չտվեց, ոչինչ չի տանի, կսնանկանա, վարկերի տակ կմտնի, պարտքերի տակ կմտնի, ու որ օրի պանդուխտի ճամփան պետք է բռնի։ Դպրոց է կառուցվում գյուղում, աշխատանքների գրեթե 60-70%-ը կատարված է, մինչև օգոստոս, սեպտեմբեր ամիս դպրոցը շահագործման կհանձնվի։ Հիմնականում այդտեղ արդեն ջրի պրոբլեմ գոյություն ունի վերևի հատվածի համար, որովհետև ներքևի հատվածը ապահովված է ջրով։ Եթե եկաք կարդացիք, գրված էր Բյուրակն, ինչ է նշանակում Բյուրակն։ Բյուրը հազարն է, ակն էլ աղբյուրն է, այս վերևի հատվածը Խոսքը աղբյուրներով սկզբնական մասին խոսքը է։ գյուղի մասին է, այս եկեղեցուց վերև։ Այս հատվածը ջրով, ինքնահոս ջրերով ապահովված է։ Իսկ վերևի մասը մենք մոտ 5 կիլոմետր տարածությունից ջուր ենք բերել 2002 թվականին, ջրագիծ ենք անցկացրել, ջուրը հավաքվում է ջրավազանում, գիշերվա ժամերին ջրավազանը փակում ենք, առավոտները բաց ենք թողնում, բայց ջուրը այնքան քիչ է հավաքվում, որ հնարավոր չէ այդ վերևի բնակչությունը, մոտավորապես որը կազմում է գյուղի 50%-ը, հիմա էլ ավելացնում ենք դպրոց, ավելացնում ենք մանկապարտեզ, ջրի պրոբլեմ կունենանք։ Տեսնենք, խոսք են տվել, որ հնարավոր է, 100% չէ, բայց հնարավոր է այդ վերևի հատվածը գոնե դպրոց մանկապարտեզը միացնեն Վիոլա ջրին։ Ուրեմն գյուղը չունի հատակագիծ, գլխավոր հատակագիծ գյուղը չունի, եթե գլխավոր հատակագիծը չունի, գյուղամիջյան ճանապարհները գրեթե ամեն տարի խճապատվում են, հարթեցնում ենք, բայց քանի որ գլխավոր հատակագիծ չունի, ճանապարհները նեղ են, շատ նեղ են ճանապարհները։ Իսկ գարնան այն անձրև եղանակների ժամանակ ճանապարհներ կան, որոնք անանցանելի են։ Մեքենայով ասենք տուն հասնել հնարավոր չէ։ Խճապատում ենք, ինչքան որ հնարավոր է խճապատում ենք, բայց հարցը դրանով չի լուծվում։ Գազի գլխավոր խողովակը գյուղամիջով անցնում է, գնում է Համասիա, Համասիայից էլ գնում է Ղուկասյան։ Ու տարածաշրջանում, Համասիայի տարածաշրջանում, ներքևի ենթաշրջանի մասին է խոսքս, մենակ մեր մոտ է, որ գազ չկա։ Պատճառաբանությունը եղել է նա, որ նախկինում ներքին ցանց մենք չենք ունեցել, դրա համար էլ գյուղը չի գազաֆիկացվել։ Հիմա աշխատանքները կատարվում են, հույս ունենանք, որ 27 թվականին գյուղը գազաֆիկացվի։ Արդեն 18 տարի եկել եմ Բյուրական գյուղում, ապրում եմ եւ այստեղ գյուղատնտեսական զբաղվում ենք, անասնաբուծական եւ կենդանիներ ենք պահում։ Գնում ենք Ռուսաստան, գալիս ենք, այդենց էլ է։ Ճանապարհի հարցերով ահավոր վիճակ է ճանապարհները։ Ու շատ բաներ կա, ոչ детский сад կա, ոչ մի բան չկա թամամ։ Երեխեքին ես իմ աղջիկը կետալենական կսորվի գուքա, աղջիկս է փոքրս ելի Գյումրիում детский сад կեթա, այդ հարցերը պետք է լուծվի։ Հիմնականը ճանապարհների խնդիրն է։ Ոռոգման ջրի խնդիրն է, շատ բաներ կա, որ ասեմ։ Ունեմ հողատարածքներ ունեմ, թողել եմ այդենց առանց բանի, ջուր չկա։ Ինչ էլ ցանես, կարտոշկա ցանես, ջուր չկա։ Ինչ կուզես ցանես, ջուր չկա, որ ջրես։ Էսի գաղթի ճանապարհն արդեն ամենան մարդիկ կամացից գնում են։ Կարող է մի քանի տարերը մենք հետանք։ Այստեղ ունեմ տներ, ունեմ 4 հատ էս գյուղը ես սեփական տուն ունեմ առած։ Բայց որ ապրուստ չկա, մնամ ինչ անեմ։ Այսպես մի բան ասեմ, հորս գրածն է, կսե Տեր իմ նորից ճամփա կերտամ, աչքդ բարի պահիր վրաս, նորից հացի համար կերտամ, լույսդ բարի պահիր վրաս, ինձ նար դարձ մի տա լացի համար, ուրախության գինին տուր ինձ, նորից հացի համար կերտամ, փեշդ բարի պահիր վրաս։ Իդենց էլի որ չերթանք, մնանք մեր հողին վրա, աշխատենք, ապրենք, ստեղծենք։ Դաբաղի հարցով էլ կաթը 140 դրամ է, չէ՞։ 130, 140։ Հենց հիմա Վրաստանում 200 դրամ է կաթի լիտրը։ Անցած տարի կովերը դաբաղով համարյա 30%-ը մարդկանց հիվանդացան, սատկան, էս դաբաղի, բայց օգնություն բան, ոչ մի բան չկար։ Դիմել եք։ Շատ մարդիկ են դիմել, բայց ոչ մի։ Կարգուդը գուքա ցորեն գարի տանիք է, որ ասեմ։ Սա պրոբլեմա, բայց լուծող չկա հարցը։ Ճիշտ ասեմ, գյուղատնտեսության մեջ մեր ոտից գլուխ պրոբլեմ է։ Այսինքն գյուղացուն պիտի ձեռք բռնեն։ Հնարավորություն տան, որ ինչ որ մի բնագավառում աշխատի ու գյուղատնտեսության համար աճի, առաջ էշտա, գյուղացին բարելավե իր ապրուստով, չհեռանա գյուղից։ Բնակչությունը էշտալով քոչեց ստեղից։ Քանի քիչ ժողովուրդ, այդքան քիչ հնարավորություն։ Իսին շատ-շատ են պրոբլեմները։ Գյուղի մեջ գյուղի ճանապարհը անպայման պիտի սարքվի, որովհետև շատ տեղեր կա, դաժե անանցանելի է, շատ դժվարությամբ։ Նույնն է դաշտերի ճանապարհներին, որովհետև գյուղացին որ դաշտից իր բերքը, իր բարիքը ժամանակին ճիշտ չկարանա տեղափոխե, պրոբլեմ է։ Թեկուզ գյուղտեխնիկան դաշտ հասցնելու համար շատ դժվարություն կա։ Ահա, խմելու ջուրը, ստեղ հիմնական պրոբլեմը վերի թաղի, որ դպրոցին ով միանա, դիք գյուղի ժողովուրդի մեծամասնությունը ջրից շատ կզրկվի։ Այդ ուղղությամբ պիտի մտածեն, որոշեն։ Ոռոգման ջուրը պատրիատ համատարած կարելի ասել, որ լավ չէ։ Թող մեր ծրագիրը մշակեն, որ գյուղացին ոռոգում ենե, ինչ որ մշակումներ են, որ բերք հանե, ապրե։ Դաբաղը շատ ազդեց մեր գյուղատնտեսության վրան։ Շատ անասնա այդ կորուստներ ունեցանք։ Մենակ դաբաղը չէր, համ էլ բրցիլոսի հիվանդությամբ ահագին, ես քանակը չեմ կրնա շեշտել ինչքան, բայց զգալիորեն քչացավ մեր անասնապահությունը գյուղի մեջ, շատ քիչ է։ Զբաղվածությունը основном Ռուսաստան մեկնեն աշխատանքի, всё։ Պես ուրիշ աշխատանք չունեն։ Զբաղվածության կենտրոններ Չկա, գոնե փոքրերի ոչ մի։ համար, հա։ Չկա, абսոլյուտնի չկա։ Գյուղի մեջ կհավաքվենք, ջան, ջիգար, բարև, ասու բարի, всё, իրանց տներով։ Իսկ արտագաղթ, ասացիք քչանում են։ Կա, լավ էլ կա։ Տեսանելին գիտես ոնց է, միանգամից չի երևա, բայց այսպես որ շուռ կգաս գյուղի մեջ կգնայես, շատ տներ փակ է, շատ տներ կքանդվին, որովհետև կեշտա, չեն գա։ Ցավոք, դա ամենադժվար, ամենացավոտ է, դի որ ժողովուրդը քչանան, կեշտա։ Փոխանակ գան, շատանան, Աշխատանք չկա։ Աստանում հենց աշխատանքի պրոբլեմն է։ Եթե աշխատանք եւ ունենա մարդիկ, չի երթա Ռուսաստան աշխատի։ Կերտա Ռուսաստան աշխատելու մի հատ լավ հնարավորություն կստեղծվի, կմնա այնտեղ, կգա ընտանիքն է հետը կտանի։ Երիտասարդներն է, դե բնականաբար աշխատանք չկա, շատերն էլ երևի 40-ից ավել տուն մնացած տեղա ունեն գյուղը։ Գյուղում խնդիրները շատ անսպառ են։ Այնքան անսպառ, որ ամենաառաջին հերթին նախ ճանապարհների հարցը գյուղամիջյան հիմնականում։ Գյուղից դուրս մինչև Ողջի ճանապարհը բոլորովին անմխիթար վիճակում է։ Գյուղում խնդիրներից մեկն էլ հենց երիտասարդների զբաղմունքը, որ չունեն ոչ մի զբաղմունք, մեծ գյուղ լինելով հանդերձ չկա մշակույթի որևէ փոքրիկ թեկուզ օջախ, որևէ, ասենք, բնակչի զբաղմունք լինի, որ բնակիչը ուզենա ինչ որ մի աշխատատեղ ստեղծվի, ինքը զբաղվի, ենթադրենք, եթե անասուն չի կարողանում պահել, գոնե դպրոցից դուրս աշակերտը կամ ծնողը կամ մեկ այլ երիտասարդ, երբ դպրոցը ավարտել է, գոնե գիտենա գյուղում ինչով զբաղվի, ինչով, ինչ տնտեսություն վարի, ինչպես օգնի իր ծնողին երիտասարդը, ու նմանատիպ շատ խնդիրներ։ Բնակիչների մեծ մասը ավտոմեքենաներ ունեն ու պատկերացրեք այդ ավտոմեքենաների վիճակը, իսկ գյուղացին ինչպես պետք է վերանորոգի այդ ավտոմեքենան։ Պարզ է, չէ՞, բավականին ծախսերի հետ կապված խնդիրներ են առաջ գալիս։ Ուրեմն գյուղում շատ առկա է լուսավորության խնդիրը։ Գյուղի շատ քիչ տների կողքերը կարող ենք տեսնել լուսավորություն։ Կոնկրետ ես գյուղի ծայրամասում եմ ապրում, մեր տանից մինչև ենթադրենք կենտրոնը, գյուղի կենտրոնը, լուսավորություն բացարձակ գոյություն չունի։ Աղբահան այդ տարաները, որ դնում են, այդ տարաները կարծես թե մեկի դռան դիմաց կա, մյուսի դռան դիմաց չկա, տներն էլ հեռավորությունը բավականին մեծ է, հնարավորություն չկա, որ հենց ձմեռվա աղբը ինչպես պետք է տեղափոխեն։ Չկա, նման խնդիր եւս գոյություն ունի։ Իսկ լուսավորությունն ու ճանապարհները էլ չեմ ասում։ Դա այնքան շատ է, որ որքան ասենք չենք հոգնի։ Այդ լուսավորությունը հատկապես, գյուղամիջյան լուսավորությունը, պատկերացնում եք, մեկը իր հարազատի տուն է գնում գյուղի մեջ ու ճանապարհին վախվխելով, թե հանկարծ շները, գայլերը կամ այլ կենդանիներ չհասնեն վրա, բավականին ծանր վիճակ է այդ առումով։ Մեր գյուղի խնդիրները основной գազաֆիկացումը, որը գազը կողքից կանցնի չունենք, կողքի գյուղեր ունին, մեջտեղը մնացել ենք երեք գյուղ։ Արեգնադեմ, Գդաշեն, Բյուրագին գյուղը գազաֆիկացված չէ, բայց ինչքան հիշում եմ, ես գյուղը չեմ եղել, Ռուսաստան եմ եղել, գնացել եմ երեխեքիս պտտվելու, գալուց ասել են, որ չափագրում են արել, հույս կա, որ գարունը, գարնան գլուխ պետք է որ սկսվի։ Ճանապարհների հետ խնդիրներ կա, իհարկե կա, ճանապարհների թե գլխավոր տրանսը, որ նոր Վայենի ճանապարհը անցնում է գյուղով, ասֆալտապատած չէ, դե գյուղի մեջն էլ հմի ձուն է չի երևում, եթե լիներ գարուն, գարնան գլուխ արդեն լրիվ պարզ կլիներ, որ գյուղը ընդհանրապես ճանապարհներին նայող չկա։